Կուզենայի աշխարհիս երեսին տեսնել այն ուժը, որ խաթարել կարենար այս ցեղը, հպարտ մարդկանց այս ցեղը, որի պատմությունը պատմված, բոլոր կռիվները մղված ու տանուլ են տրված, որի շենքերը խորտակված, գրքերը չընթերցված ու երկերը լռած են։ Փորձեք կործանել այս ցեղը, ասացեք, դարձյալ 1915 է և աշխարհի աչքը պատերազմի ծխով է բռնված։ Կործանեցեք Հայաստանը, տեսեք, կկարողանաք իրենց տներից քշեք անապատ, մի մոռացեք ձեռքներից խալել ճամպի հացն ու ջրի վերջին ումպը, կրակի տվեք իրենց և իրենց Աստծո տները, տեսեք, ցեղը դարձյալ պիտի չհառնի, տեսեք, ցեղը դարձյալ պիտի չապրի, երբ նրանցից երկուսը 20 տարի հետո հանդիպեն ու ծիծաղեն մայրենի լեզվով։ Ճանացեք, տեսեք, շունշան որդիներ, կարողանաք պիտի նրանց արգելել, որ չծաղրեն ձեր մեծ-մեծ գաղափարները, որ աշխարհում երկու հայ չխոսեն իրար հետ։ Տեսեք, թե նրանք պիտի չստեղծեն մի նոր Հայաստան, փորձեցեք ջնջել նրանց, շուն շան որդիներ։